Քվեարկության օր, քվեարկություն։ Քվեարկությունը տեղի է ունենում առավոտյան ժամը 8-ից մինչև երեկոյան ժամը 8-ը։ Տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահը ժամը 8-ին հայտարարում է քվեարկության սկիզբը և թույլատրում ընտրողների մուտքը քվեարկության սենյակ։ Ընտրողը քվեարկությանը մասնակցում է անձամբ, լիազորված քվեարկությունը արգելվում է։ Քայլ առաջին։ Ընտրողը մոտենում է մասնագետին և ներկայացնում անձը հաստատող փաստաթուղթը։ Անձը հաստատող փաստաթուղթ են համարվում նույնականացման քարտը, կենսաչափական անձնագիրը, ոչ կենսաչափական անձնագիրը, անձնագրին կամ նույնականացման քարտին փոխարինող ոստիկանության կողմից տրված ժամանակավոր փաստաթուղթը, զինվորական վկայականը կամ զինվորական գրքույկը զինծառայողների համար, անձը հաստատող փաստաթուղթը քրեակատարողական հիմնարկում գտնվող ընտրողի համար։ Ընտրողի անձը հաստատող փաստաթղթի վավերականության ժամկետի ավարտը հիմք չէ ընտրողին քվեարկության չթողնելու համար։ Բացառությամբ այն դեպքի, երբ տեխնիկական սարքավորումում առկա տեղեկություններից պարզվում է, որ ընտրողը ունի այլ վավերականության ժամկետը չլրացած անձը հաստատող փաստաթուղթ։ Ընտրողի անձի հաստատումը կատարվում է հետևյալ կերպ։ Եթե ընտրողը ներկայացրել է անձնագիր կամ նույնականացման քարտ, ապա մասնագետը ստուգում է ընտրողի ինքնությունը ներկայացված փաստաթղթում առկա լուսանկարի միջոցով և փաստաթուղթը ներմուծում է տեխնիկական սարքավորման մեջ։ Եթե ընտրողը ներկայացրել է անձնագրին կամ նույնականացման քարտին փոխարինող ժամանակավոր փաստաթուղթ կամ ներկայացված փաստաթուղթը տեխնիկական սարքավորման կողմից չի ընթերցվում, ապա մասնագետը ստեղնաշարով ներմուծում է փաստաթղթի համարը տեխնիկական սարքավորման մեջ։ Եթե ընտրողը ներկայացրել է այլ անձի անձը հաստատող փաստաթուղթ, ապա մասնագետը այդ մասին տեղեկացնում է հանձնաժողովի նախագահին, որը քվեարկության սենյակ է հրավիրում ոստիկանության ծառայողներին, որոնք ձեռնարկում են օրենքով սահմանված միջոցներ։ Տեխնիկական սարքավորումը կարող է ընդունելի կամ անընդունելի համարել ընտրողի գրանցումը կարմիր, դեղին և կանաչ ազդանշանների միջոցով։ Սարքավորումը տալիս է կարմիր ազդանշան, եթե ընտրողը իր անձը հաստատող որևէ փաստաթղթով արդեն իսկ մասնակցել է քվեարկությանը։ Այս դեպքում մասնագետը տեղեկացնում է հանձնաժողովի նախագահին, որը քվեարկության սենյակ է հրավիրում ոստիկանության ծառայողներին, որոնք ձեռնարկում են օրենքով սահմանված միջոցներ։ Սարքավորումը տալիս է դեղին ազդանշան, եթե ընտրողը գրանցված չէ տվյալ ընտրական տեղամասի ընտրողների ցուցակում, տեխնիկական սարքավորման մեջ տեղեկատվության առկայության դեպքում հայտնվում է այն ընտրատեղամասի համարը, որի ցուցակում ընդգրկված է տվյալ ընտրողը։ Այս դեպքում ընտրողը դուրս է հրավիրվում քվեարկության սենյակից։ Սարքավորումը տալիս է կանաչ ազդանշան, եթե ընտրողը գրանցված է տվյալ տեղամասի ընտրողների ցուցակում և որպես անձը հաստատող փաստաթուղթ ներկայացրել է նույնականացման քարտը, կենսաչափական անձնագիրը կամ 2008 թվականի հունվարի 1-ից հետո տրված ոչ կենսաչափական անձնագիրը և մինչև տվյալ պահը անձը հաստատող որևէ փաստաթղթով չի մասնակցել քվեարկությանը։ Այս դեպքում տեխնիկական սարքավորման էկրանին հայտնվում են տվյալ ընտրողի լուսանկարը և տեղամասի ընտրողների ցուցակում նրա հերթական համարը։ Սարքավորումը տալիս է կանաչ ազդանշան, եթե ընտրողը գրանցված է տվյալ տեղամասի ընտրողների ցուցակում և որպես անձը հաստատող փաստաթուղթ ներկայացրել է մինչև 2008 թվականի հունվարի 1-ը տրված ոչ կենսաչափական անձնագիրը և մինչև տվյալ պահը անձը հաստատող որևէ փաստաթղթով չի մասնակցել քվեարկությանը։ Այս դեպքում էկրանին հայտնվում են տեղամասի ընտրողների ցուցակում տվյալ ընտրողի հերթական համարը առանց ընտրողի լուսանկարի։ Երբ էկրանին հայտնվում է կանաչ նշանը, ընտրողը ներմուծում է իր աջ ձեռքի ցուցամատի մատնահետքը։ Դրա անհնարինության դեպքում հերթով ներմուծվում են երկու ձեռքի բոլոր մատները։ Մատնահետքը ներմուծելու անհնարինության դեպքում այս քայլը բաց է թողնվում։ Կանաչ ազդանշանը տալուց հետո տեխնիկական սարքավորումը տպում է քվեարկության կտրոն, որը պարունակում է ընտրողների ցուցակում ընտրողի հերթական համարը, ազգանունը, անունը, անձը հաստատող փաստաթղթի համարը, քվեարկության կտրոնի հերթական համարը, ընտրողի լուսանկարը առկայության դեպքում։ Մասնագետը տպված քվեարկության կտրոնը և ընտրողի անձը հաստատող փաստաթուղթը վերադարձնում է ընտրողին։ Քայլ 2.
Ընտրողը մոտենում է ընտրողների գրանցումը իրականացնող հանձնաժողովի անդամին և տալիս է իր քվեարկության կտրոնը։ Հանձնաժողովի անդամը ընտրողների ցուցակում գտնում է ընտրողի տողը, ընտրողը ստորագրում է իր տվյալների դիմաց ընտրողի ստորագրության համար նախատեսված սյունակում։ Հանձնաժողովի անդամը ընտրողի ստորագրության դիմաց և քվեարկության կտրոնի վրա դնում է իր անհատական կնիքը և կտրոնը փոխանցում ընտրողին։ Անձը հաստատող փաստաթղթի տվյալները չեն լրացվում ընտրողների ցուցակում։ Ընտրողների գրանցումը առանց տեխնիկական սարքավորման իրականացվում է զորամասում հաշվառված ընտրողների ցուցակով քվեարկության, քվեակատարողական հիմնարկում քվեարկության, շրջիկ արկղով քվեարկության, քվեարկության օրը կազմվող ընտրողների լրացուցիչ ցուցակով քվեարկության դեպքերում, ինչպես նաև տեխնիկական սարքավորման խափանման կամ չլինելու պարագայում։ Ընտրողներին առանց տեխնիկական սարքավորման կիրառման գրանցելու դեպքում հանձնաժողովի համապատասխան անդամը ստուգում է ընտրողի ինքնությունը, ընտրողների ցուցակում գտնում է ընտրողի տվյալները, լրացնում ընտրողի անձը հաստատող փաստաթղթի համարը, որից հետո ընտրողը ստորագրում է իր անվան դիմաց, իսկ հանձնաժողովի անդամը դնում է իր անհատական կնիքը նրա ստորագրության դիմաց։ Եթե ընտրողը չի կարող ինքնուրույն ստորագրել ընտրողների ցուցակում, ապա նա իրավունք ունի դիմելու այլ քաղաքացու օգնության, բացառությամբ ընտրական հանձնաժողովի անդամների։ Տեխնիկական սարքավորման միջոցով գրանցվելու դեպքում, եթե ընտրողների ցուցակում ընտրողի անվան դիմաց առկա է ստորագրություն, ապա հանձնաժողովը թույլատրում է ընտրողին ստորագրելու իր անվան դիմաց այլ նշումներ սյունակում և դնում է իր անհատական կնիքը։ Քայլ 3. Գրանցվելուց հետո ընտրողը մոտենում է քվեաթերթիկների և քվեարկության ծրարների տրամադրման համար պատասխանատու հանձնաժողովի անդամին, ներկայացնում է քվեարկության կտրոնը և ստանում ընտրություններին մասնակցող յուրաքանչյուր կուսակցության մեկական քվեաթերթիկ և քվեարկության մեկ ծրար։ Ընտրողը պետք է ստանա ընտրություններին մասնակցող բոլոր կուսակցությունների քվեաթերթիկները։ Նա չի կարող հրաժարվել բոլոր քվեաթերթիկները ստանալուց։ Քայլ 4. Ընտրողը անցնում է քվեարկության խցիկ քվեարկելու։ Ուշադրություն. Քվեարկությունը գաղտնի է, և ընտրողը իրավունք չունի տեղամասային կենտրոնում հայտարարելու, թե ինչպես է քվեարկել կամ քվեարկելու։ Արգելվում է ցանկացած ձևով տեղեկանալ, թե ընտրողը ինչպես է քվեարկում։ Արգելվում է քվեախցիկ մտնել ընտանիքի անդամներով կամ այլոց ուղեկցությամբ, բացառությամբ ընտրողին օգնելու դեպքերի։ Եթե ընտրողը չի կարող ինքնուրույն լրացնել քվեաթերթիկը, ապա իրավունք ունի հանձնաժողովի նախագահին տեղեկացնելուց հետո քվեախցիկ հրավիրելու այլ անձի, որը չպետք է լինի ընտրական հանձնաժողովի անդամ, վստահված անձ, դիտորդ, զանգվածային լրատվության միջոցի ներկայացուցիչ կամ այցելու։ Ուշադրություն. Անձը իրավունք ունի օգնելու քվեաթերթիկը ինքնուրույն լրացնելու հնարավորություն չունեցող միայն մեկ ընտրողի։ Օգնող անձի տվյալները գրառվում են տեղամասային հանձնաժողովի գրանցամատյանում։ Ընտրողը ստացված քվեաթերթիկների միջից առանձնացնում է այն կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի քվեաթերթիկը, որին կողմ է։ Միայն կուսակցությանը ընտրելու դեպքում ընտրողը առանց քվեաթերթիկի վրա որևէ նշում կատարելու և առանց ծալելու այն դնում է ծրարի մեջ։ Ընտրողը չօգտագործված քվեաթերթիկները գցում է քվեարկության խցիկում տեղադրված արկղի մեջ։ Քվեարկության ընթացքում տեղամասային հանձնաժողովի նախագահը դատարկում է քվեարկության խցիկներում տեղադրված չօգտագործված քվեաթերթիկների արկղի պարունակությունը, թողնելով որոշակի քանակի քվեաթերթիկներ։ Չօգտագործված քվեաթերթիկները առանց հաշվելու և դասավորվելու լցվում են հատուկ դրա համար տրամադրված քվեարկության սենյակում գտնվող պարկի մեջ։ Եթե ընտրողը կարծում է, որ քվեաթերթիկը սխալ է լրացրել կամ վնասել է, նա կարող է դիմել հանձնաժողովի նախագահին նոր քվեաթերթիկ ստանալու համար։ Հանձնաժողովի նախագահի հանձնարարությամբ ընտրողին հատկացվում է ընտրություններին մասնակցող յուրաքանչյուր կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի համար մեկական նոր քվեաթերթիկ, սխալ լրացված կամ վնասված քվեաթերթիկները անհապաղ մարվում են։ Քայլ 5. Քվեախցից դուրս գալով ընտրողը մոտենում է քվեատուփին և իր քվեարկության կտրոնը հանձնում է քվեատուփի համար պատասխանատու հանձնաժողովի անդամին։ Վերջինս ստուգում է կտրոնը։ Իր նախաձեռնությամբ կամ հանձնաժողովի այլ անդամի կամ վստահված անձի պահանջով նա կարող է ստուգել նաև ընտրողի անձը հաստատող փաստաթուղթը։
Եթե ընտրողը չի ներկայացնում քվեարկության կտրոն, ապա հանձնաժողովի անդամը տեղեկացնում է տեղամասային հանձնաժողովի նախագահին, որը ընտրողից վերցնում է քվեարկության ծրարը եւ անհապաղ մարում առանց պարունակությունը ստուգելու։ Հանձնաժողովի անդամը առանց քվեարկության ծրարը ընտրողից վերցնելու ծրարի կտրվածքի միջով քվեաթերթիկին է փակցնում ինքնասոսնձվող դրոշմանիշը, որից հետո բացում է քվեատուփի ճեղքը եւ ընտրողը քվեարկության ծրարը գցում է քվեատուփի մեջ։ Քվեարկելուց հետո ընտրողը պետք է անհապաղ դուրս գա քվեարկության սենյակից։ Ընտրողի կողմից չօգտագործված քվեաթերթիկների դուրսբերում նկատելու դեպքում տեղամասային հանձնաժողովի նախագահը ընտրողին տեղեկացնում է քվեարկության խցիկ վերադառնալու եւ չօգտագործված քվեաթերթիկները քվեարկության խցիկում գտնվող արգղի մեջ գցելու մասին։ Ինքնասոսնձվող դրոշմանիշ փակցնող եւ քվեատուփի համար պատասխանատու անդամը իր հերթափոխի ավարտին, ինչպես նաեւ քվեարկության ավարտին հանձնաժողովի նախագահին է հանձնում չօգտագործված ինքնասոսնձվող դրոշմանիշները եւ ընտրողներից ստացած քվեարկության կտրոնները։ Դրանք հաշվվում են եւ թվերը արձանագրվում տեղամասային հանձնաժողովի գրանցամատյանում։ Եթե քվեարկության ընթացքում ինքնասոսնձվող դրոշմանիշ փակցնող եւ քվեատուփի համար պատասխանատու անդամին հատկացված ինքնասոսնձվող դրոշմանիշները սպառվել են, ապա տեղամասային հանձնաժողովի նախագահը նրանից քվեարկության կտրոնները ստանալուց հետո նրան տալիս է նոր դրոշմանիշների հերթական խմբաքանակ։ Քվեարկության կտրոնները հաշվվում են եւ թիվը արձանագրվում է տեղամասային հանձնաժողովի գրանցամատյանում։ Ուշադրություն. Քվեարկության սենյակում կարող են գտնվել ընտրություններին մասնակցող կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի վստահված անձիկ, յուրաքանչյուրից առավելագույն 2 հոգի, կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից հավատարմագրված դիտորդական առաքելությունների եւ զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչները, այցելուներ եւ վերադաս ընտրական հանձնաժողովի անդամներ։ Արգելվում է ընտրություններին մասնակցող կուսակցության ընտրական ցուցակում ընդգրկված թեկնածուի ներկայությունը տեղամասային կենտրոնում կամ տեղամասային կենտրոնին հարող մինչև 50 մետր շարավող տարածքում բացառությամբ, որպես ընտրող քվեարկությանը մասնակցելու եւ արդյունքների ամփոփման նիստին ներկա գտնվելու դեպքերի։ Արգելվում է կողմնակի, վկայական չունեցող անձանց ներկայությունը տեղամասում, մարդկանց կամ մեքենաների կուտակումները տեղամասից 50 մետր շարավով, ընտրողների ուղղորդումը տեղամասում եւ տեղամասից դուրս, ակնհայտ քարոզչություն կամ հակաքարոզչությունը տեղամասում կամ հարակից տարածքում, քվեարկության գաղտնիության խախտումը, օրինակ, քվեարկության ստուգում, բաց քվեարկության կամ քվեարկության մասին, բարձրաձայնում տեղամասային կենտրոնում, քվեաթերթիկի լուսանկարում, քվեախցում մեկից ավելի անձանց ներկայություն, ընտրակաշառքի բաժանումը կամ խոստումները, հայհոյանքը, ճնշումները, սպառնալիքներն ու ֆիզիկական բռնությունը որևէ մեկի նկատմամբ, քվեատուփի լցոնումը, քվեարկության պարագաների, քվեատուփ, քվեաթերթիկներ, տեղամասի կնիկ, անհատական կնիկներ, ընտրողների ցուցակներ, գրանցամատյան դուրս հանումը ընտրատեղամասերից, զենքով տեղամասային կենտրոն մուտք գործելը, հանձնաժողովի անդամների ըստ վիճակահանության 2 ժամյա պարբերականությամբ գործառույթների հերթափոխի խախտումը։ Քվեարկությունը ավարտվում է երեկոյան ժամը 8-ին։